Herr mir Jesus Christus. Amen. Heil mir, vor Herr Ginnases, Surp Jericianko, Jegese Arkaichunko, Jericin Gampko, Vorbes Herr Ginnas, Jebemri. Es hat mir Hanabasor, Durmes Eisor, Jetomes Bardis mir, Vorbes Jemmeng, Dohunk Meroz Vardabanat, Jemmitanir es Messi Porzution. Այ բրգյա ըս մեզի չարեն, զիկոյ է արկայություն և զորություն և պար, ավիդյարս ավիդենից ամեն։ Իմ աստություն հոր, Հիսուս, դուր ինձ իմ աստություն, ըս վարիս խորհել և խոսել և կործել, առաջիկո ամեն այն ժան, իչար խորրդոց, իմանից և իգործոց, բրգյա զիս, Եվ հողոր միանքո արարածոց, եվ ինձ ասվամերիս, ամեն։ Կահաբադան ամենասուրբ երորդության, որը որդիին և սուրբ որդիին։ Կահաբադան կապրիելի ծերան ավելիմին, Քրիստոսի ծնութին, մգրդության, չարճարանքերում, խաչելության, երեկորյա աստվացապես համարնանում և որ աճանգովը նստելում, և ահել ու պարավոր եկրորդ կարուստին, գնդունի և գահավադան, ամեն։ Հավեցեքս։ Սիրելի մայրեր և այրեր, սիրելի գույրեր և եղբայներ, երբ կգարտանք Սամոսները, այնդեր գտեսնենք, որ Դավիթ մարգարեն աստուծո դունը երտանու համար այնպիսի խորում պապակ ուներ, այնպիսի խորում պապակ, որ գսե 42-որ Սամոսի մեջ, ինչպես որ եղջերուն, եղնիկը, հոսող չուրելուն գարոդ է, այնպես ալ դեր, ես կուներգայությունը գանդներու կարուտ եմ, կեզի ծարավ եմ, ով աստված։ Եվ 63-որ Սամոսի մեջ, որ այսօր հավակական պիտի ընթերցենք, Դավիթ մարգարեն գսե դեր, ես կու դունըդ եկա, որ մեսի կեզ դեսնեմ։ Մեզ մեր յուրականչուրին սիրելներ նպատակը այս պետք էրնա, թե ինչու կուզենք աստուծո դունի երտան, եկեղեցի երտան։ Եթե պարզապես կուզենք երտան, որով դեվ գսիրենք, ժամանակ կանցնենք, հարեկաններ գտեսնենք, նորացևություններ գտեսնե� Եթե եկեղեցի գերտանք և չենք կետրոնանար, չենք աստուծո հետ աղորդակցիր, այլ ամեն վարգյան աչցախ կտարտանք, ասոր հետ կխոսինք, անոր հետ կխոսինք, ասոր գճապենք վերեն վար, անոր գճապենք վերեն վար, մտնողներում Դավիթ մարգարեն մեզի գսորվեցն է, թե եկեղեցի պետք երտան, աստուծո դունը երտան իր երեսը տեսներում, այդ ձարավ հոգիով պետք երտան, ինչպես որ սիրելիներ, չորցած հողը ձարավ է չուրին և որ կայն չուր դաս, այնքայն գխմ է, Սուրբոքի մեզ միշտ գտչրտեղ է, գտչր է, հայց մենք միշտ այդ բահանչկը մի դունենան աստուծո։ Եկենք միասին գարտան, զարավ եմ կեզի, ով դեր, Դավիթ մարգարեի գրած 63-որ Սամոսը, այս Սամոսը սիրելներ Դավիթ մարգարեն գրեց, եվ որ Հուդայի անաբադին մեջներ, հալածական սավուղեր, եվ այդ անաբադին մեջը գարոդը ըսկաց աստուծո դունի երտան։
Եվ գարտան միասին սիրելու։ Ով աստված, իմ աստվածս, քեզ կպնդրեմ անցկակին, հոգիս ձարավ է քեզի, մարմինս քեզի կպապակի, խոբան ճատրդած, անչուր մնացած հողի պես։ Ուստի սրբարանդ եկա քեզ տեսնելու, զորությունդ և փառքդ դիտելու համար, որովհետև քո սերդ կյանքին ավելի կարճ է, ուստի շրտներս պիտի կովաբանեն քեզ, ամբողջ կյանքիս ընթացքին պիտի օրհնաբանեմ քեզ, և ձեռքերս աղոթքով դեպի քեզ բարձրացնեմ։ Հոգիս խնջույքի մեջ պիտի ելա ու մշտանա, և շրտներս ծնծության երկերով պիտի օրհներգեն քեզ, երբ կբարգիմ քեզ կհիշեմ, հիշերն ամբողջ քո մասին կմտածեմ, որովհետև օգնական եղար ինձ, քո թևերուդ հովանիին դարբ ծնծությամբ երկեմ, ես քեզի կապված կմնամ, և քո աչը կպահեզիս, բայց անոնք, որ գործեն գորուստի մատնել զիս, քեդնին դակը պիտի անցնին, սուրի պիտի մատնվին, և շնաքայլերու բաժին պիտի կարնան, բայց տակավորը աստուծմով պիտի ուրախանա, և աստուծո անունով երդու մնողները պիտի օրհներգեն զայն, մինչ սդախոս բերանները պիտի հագնի։ Սիրելներ, տեսնեք, որ աստուծո խոսքը որքան զորացնող է մեզ, մեր ցավերու մեջ, մեր նեղության մեջ, մեր դժվարության մեջ։ Այսօր առավոտ կպատմեի պատկամիս մեջ, ուզեմ ցեզյալ պատմել, սիրելներ, դունի դան հայրը մգար, շատ սուրբ գիրքը սիրել գարտա։ Օրմը իր փոքրիկ երեխան կմոտենա կսեր, «Պապա, շատ սուրբ գիրքը գարտաս, բայց միտքդ կպահես այս բոլորը»։ Հայրիկը գժպտա կսեր, դղա սկսեր, այս հարցումին պիտի չի պատասխանեմ, մինչև որ չերտաս և ավազանեն չուր չբերես։ Եվ գսե այնտեղը գողով մգա, սագար մգա, որու մեջը մենք ածուխ կտնենք, կմոխատրենք, կնա այդ սագարով չուր նեցուր ավազանեն և մեր։ Երեխան գսե, բայց հայրիկս է, այդ սագարին է չուր չեն կնա լեցներ, գտապվի, գսե դղաս կնա փորձե, դղան գերտա ավազանեն չուր կարնե, մինչև հայրիկին կով գասնի, չուր ամբողջությամբ, գտապվի, հայրիկը գսե, դեսար հայրիկ, զուր դելը հոգնեցա, հայրիկը գսե, չէ, մորեն կնա փորձե, երկրորդ անգամ այլ դղան գերտա կվերակարտա, մինչև հասնիրը չուրը կբարգվի, հայրիկը երրորդ անգամ այլ գուղարկե, չորրորդ անգամ այլ գուղարկե, հինգերորդ անգամ այլ գուղարկե, այլևս այս փոքրիկը հոգնած, վերջացած, հայրիկին գսե, հայրիկ գսե, դեսար զուր դեղն է գսե, բարապին ես հոգնեցա, հայրիկը գսե, դղաս մեկ հատ սագարին մեջը, գողովիտ մեջը լավ նայ է, ինչ կտեսնես, երեխան գնայի, կտեսնե, որ այդ սև գողովը, սևցած գողովը, ջեմ ջերմակ, փայլուն, սևություն անձեր է, հայրիկը գսե, դղաս գսե, այդ գողովը գնմանի մեր սրդին, մեր կյանքին, իսկ ածուխը գնմանի մեղկերուն, աշխարհեն եկած, որ մեր կյանքը, մեր սիրտը կսևացնե, աստուծո խոսքը երբ կգարտաս, կմաքրի այդ բոլոր մեղկերը, աղբողջությունները։ Անդրադառնալ սիրելներ, որ կայն կարևոր է աստուծո խոսքը գարտալ, շատ ուրախ եմ, եթե ուրիշ գիրքերը գարտան, շատ օգտակար է, հոգևոր ուրիշ գիրքերը գարտան, շատ լավ է ժամանցի համար դերևս մուվի մտիդել, գինո մտիդել, սիրելներ, սագանանում ոչ մեկ ձևով ձեր մեր բոլորին հոգիները պիտի մաքրեն, միակը, որ մեր հոգիները կմաքրե, աստուծո սուրբ խոսքն է։ Եվ տեսեք սիրելներ, երկրորդ Տիմոթեոսի նամակին մեջ, Պողոս Առաքյալը երրորդ գլխու 15-17 համարներու մեջ հետևյալը գսե, արդեն դու մանուկ հասակետ գիտես սուրբ գիրքերը, որոնք զորություն ունին քո միտքդ իմաստության բանալու, որպեսի Քրիստոս Հիսուսի ավադաս և բրկվիս, և իմանացեք ինչ գսե, աստուծո ներշնչումով կրված բոլոր սուրբ գիրքերը օգտակար են,
թե ճշմարտությունը ուսուցարելու, թե սխալը հերկելու, մարդը ճիշտ ճամբու մեջ դնելու եւ արդար ցանկի մտած երկրությունը դալու համար, որբեսի Աստուծո նվիրված մարդը գադարյալ ըլլա ամեն տեսակի բարի գործերու պատրաստ։ Աստուծո նվիրված մարդը պետք է աստվածաշունչ կարդա, որբեսի գադարյալ ըլլա։ Աստուծո խոսքը մի ակամարեք սիրելի, Աստուծո խոսքը մի անդեսեք, անպայման ժամանակ տրամադրեցեք, որքան ցավալի է ասել ժամանակ չունիմ, ժամանակ չունիմ, բայց եթե երկինք ելենք եւ աստվածալ ասել որ ծավակս քո անունը պիտի գրեն կյանքի գիրքի մեջ, այդ ժամանակ չունեցա, այդ ժամանակ մեր վիճակը ինչ մի դրա, եկեք միասին երկենք մեր օրդնյալ զարեսը բազարի գրած օրտարածեր ով արարիչ հբեսրդիս դեպի դմիսրդիս ու բարքո բադիվովը բադեսիս ամեն եր եւ ամեն վարյակ մնամ քո հետ ամբաշար Սիրելի արազատներ, եկեք փառք տանք Աստծո,
եւ երկենք փարգ ենք տալիս քեզ, կոհանում ենք, արցացնում ենք մեր ցերկերը եւ մեծարում ենք քեզ, ով Աստված։ Ma
արագդ մա ուր է քու խայթոցդ որովհետև ռոմայցիներու մեջ գսե ամոսված եմ որ ոչ մահը ոչ կյանքը ոչ հեշտակները ոչ չար ոգիներու իշխանությունները ոչ ներկան ոչ կանիքը ոչ ան ոևե զորություն ոչ վերին եւ ոչ ան ներքին աշխարհները ոչ ան ուրիշ ստեղծագործությունը գտնա մեզ աջնել աստուծո սերեն որ մենք ճանցանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով ամեն բարի եկածեք սիրելի մայրեր հայրեր քույրեր եղբայրներ Տեր Հիսուս Քրիստոսի այս հաղթական շունչով ողջունեմ ձեզ սիրելի մեր բախտով քրիստոնյա մեջ չեն հա չմորնակ Հիսուս ուզեմ որ իրեն մեզ մենք աճանք ինչ ասա ապրի Հովանու ավետարանի 16-րդ գլխում վերջնամարի մեջ քաջալերվեցեք որովհետև ես հաղթեցի աշխարհը մենք հաղթական Հիսուսին հաղթական զավակներն ենք բանդություն չկա մեզի համար որովհետև արդեն սիրել են մեր հաղթանակը դարված է մեր հաղթանակը շահված է դեր արդեն դարած է ասոր համար այս ինչ որ հիմա այս յանքի մեջ բզդիկ-բզդիկ նեղություններ կգաշեն սիրելիներ իրականության մեջ եթե նայեն Տեր փառքաստուծո մեզ չեմ ահացած նեղությունները։ Եթե բաբար Մոսարակյան դսեմ որ մեր այս երկրավոր ցանկի մեջ գրած բզիկ նեղությունները հավիտնական ցանկի փարգինքով ոչինչ է։ Ոչինչ է։ Ադրամար քիչ միրար կաչալերենք, իրարու ջմջիկ չնենք, իրարու չծածնենք, այլ իրար կաչալերենք, իրարու դերերը վերցնենք, հոգա փարծու լան իրականքիա ոչ թե հոգա թիլ, որբեսի իսկապես կարողանանք ամենքս հիասին Քրիստոսի մոդելալ։ Այսօր սիրելիներ շատ շատ գեղեցիկ վկայությամբ սուկրոց երդողություն պիտի անցնենք, որովհետև պիտի տեսնենք թե ինչպես ուսուցիչը աշակերտներում կվկայի Հիսուսի մասին, աշակերտները իրենց եղբայրներում կվկայեն Հիսուսի մասին, հաջորդ շաբաթը պիտի տեսնենք թե ինչպես ընկերները ընկերներում կվկայեն Հիսուսի մասին։ Այդ խոսքով Բիդի դեսնենք թե ինչպես մեկը մյուսին Հիսուսը կմատնանշե, Հիսուսի գարաճնորդ է։ Սիրելի հարազատներ, որ կայն ցավ է դեսնել, որ այսօր կան քրիստոնյաներ, ցավի սիրտ, նույնիսկ կան հոգևորականներ, որոնք փոխանակ հավատացյալները, փոխանակ քույրեր ու եղբայրները Հիսուսի մոտեցնելու, Հիսուսին գերացնել, հավատքեն գերացնել ցավի սիրտ։ Մենք սիրելիներ ըսկուշ պետք է լինենք որ Հիսուսի մոտեցնենք մարդիկը եւ ոչ թե Հիսուսը ներածնենք։ Հետո բար ողջունեմ ձեզ Քրիստոսի սիրով եւ ուրախությամբ։ Բոլորանոնք, որոնք միշտ ներկայ են, բոլորանոնք սիրել, անոնք, որոնք այսօր առաջնակ ամեզ կմիանան եւ անոնք, որոնք ինտերնետի ճամփով կհետևին, թող Աստուծո հոգին սիրելիներ մեզ բոլորս իր սիրով բարուրե եւ մեր միտքերը փանադերը իմաստությամբ բանա, որպեսզի իր խոսքը հասկանան Եվ ոչ միայն հասկանան ապկի վերջը մեր յանքի մեջ ապրին։ Մենք սիրելիներ գսերդենք Հովանու ավետարանը։ Այսօր մենք սիրելիներ Աստուծո կամքով եւ Սուրբ Հոգիի առաջնորդությամբ իմաստությամբ առաջին գլխու 35-ին 42 համարները։ Այս հապացի մեջ մենք տեսնենք թե ինչպես Տեր Հիսուս Քրիստոս առաջին աշակերտները գտրեց։ Ավետարանիչը Հովանեսն է, Հիսուսի ամենասիրած աշակերտը սիրելին։ Եվ ինքը որպես մգա գարկով դերթա օրը օրին։ Նայեք, դեսանք առաջին օրը թե ինչպես Հովանես մգրտիչի մոտ եկան քահանաներ, հետացիներ, հարիսեցներ, հարցնելու համար որ դու ինչ իշխանությամբ գնես։ Հաջորդ օրը դեսանք որ ինչպես Հովանես ավետարանիչ Երբ դես ներոջովանես մգրտիչ եւ դեսա Հիսուս, որ իրեն կար, արդեն մգրտված փորձության իրեն վերադարձար, դարձա եւ մարդոց հայտարարեց, վկայեց, ահա ասիկ Աստուծո քարտուղը, որ աշխարհի մեղքը գվերցնե։ Եվ նայեցեք սրեներ ասող շաբաթ խոսեցան քարտուղի մասին, աշխարհի մեղքը վերցնելու մասին, բայց նայեցեք, եսագի ցեվով կգործած է, չսեր, որ աշխարհի մեղքը վերցուց որ աշխարհի մեղքը գ վերցնե, այսինքն ինչ ցույց կտա։
որ Հիսուս ամեն անգամ դեր մեր մեղքերը կվերցնե։ Այդքան ողորմած է Աստված։ Անոնը մար սիրելի քույրեր եղբայրներ։ Եթե ծեր ցանկի մեջ, եթե ամեն քսար մեր ցանկի մեջ ապրած էին սխալներ, եւ ամեն քս ապրած էին, չկա արդար մեկ այստեղ, ապա առաջի մեղավոր ես եմ, բայց Հիսուսի շնորհքը, Հիսուսի արյունն է սիրելիներ, որ մեզ գրավա այդ բոլոր մեղքերը։ Կարևորը, որ մենք ամբողջապես վստահենք իրեն, խոստովանին, ապաշխանության արդյունքով իրեն մոտենանք, եւ դերը պիտի լվա մեզ սիրելին։ Եթե տեսան, թե ինչպես Հովհաննես Մգրտիչ վկայեց, թե ինքը Աստուծո մեջ լսած է, խոստումը ստացած է, որ որու վրա որ դեսներ Սուրբ Հոգին ահամնագերպիչներ, անիկա է Մեսիան, Աստուծո որդին։ Եվ Հովհաննես Մգրտիչ կսե, ես կվկայեմ, որ Հիսուս ինքն է Աստուծո որդին։ Հիմա այսօր երրորդ օրն է, Հովհաննես Մգրտիչ սիրելիներ, նույն դեղը գեցած է, բայց այս անգամ ոչ թե ժողովրդին հետ, այլ երկու աշակերտներու հետ։ Եվ երկու աշակերտներուն հետ գեցած է, որով դեմ գուզեն իր երկու աշակերտներուն սիրելիներ, Հիսուսի մասին ավելի ծանոթացնել։ Ինչու երկու աշակերտներու հետ։ Հովհաննես Մգրտիչը բազմաթիվ աշակերտներ ունի։ Թերևս այս երկու աշակերտները իրենք ավելի հետաքրքրվեցան Հիսուսով, երբ որ լսեցին, որ իրենց ուսուցիչը գսեր, որ անիկա ինձ մե մեծ է, որտեղ ինձ մե առաջ է։ Անգորը մար թերևս ավելի իրենց մեջ գրակ կա։ Եվ հիմա այսօր մի դիտեսնենք, որ Հովհաննես Մգրտիչ իր երկու աշակերտներուն թիմած գրգին անգամ նույն թաբանությունը գուտա, ինչ որ մեկ օր առաջ տված էր։ Եկեք սկսենք Սերդողության 35-րդ համար։ Գսե, հաջորդ օրը, այս հաջորդ օրը արդեն երրորդ օրն է սիրելիներ, ինչպես որսի, Հովհաննես դարձյալ հոգեցած էր իր երկու աշակերտներուն հետ։ Տեսնելով, որ Հիսուսը այնտեղ է գանձներ, ասավ, ահա մասին Աստուծո քարմուկը։ Հովհաննես Մգրտիչ մեկ օր առաջ գանգնած է Պետապարա գոցված շրջանը եւ տեսած էր, որ Հիսուս իրեն կուկա, թե իրեն կուկա, եւ հայտարարած էր բոլոր մարդոց ներկայությամբ, որ ահա մասին Աստուծո քարտուղը։ Հիմա նայեցեք ինչ կսե։ Հաջորդ օր Հովհաննես դարձյալ հոգեցած էր։ Նույն դերը Հիսուսի կսպասեր։ Գիտեր, որ Հիսուս դարձյալ պիտի գա, կվկայեր իր սիրտը։ Եվ այս անգամ սակայն ոչ թե բազմության մեջ գեցած էր, այլ գեցած էր իր երկու աշակերտներով։ Սիրելիներ, որքան կարևոր է, որ մենք ամեն անգամ Հիսուսը թիմավորելու պատրաստ ընլանք, ամեն անգամ։ Եվ նայեցեք, եթե Հովհաննես Մգրտիչ գեցած էր նույն դեղը, ուր Հիսուս եկավ, երկրի վրա Հիսուս իր դունը ունի, եւ այդ դունը կգոչվի ինչ։ Եկեղեցին, եկեղեցին շենքը չէ սիրելիներ, եկեղեցին հավատացյալներու հավակույտն է, հետո շենքն է, բայց երբ որ մենք ամբողջական հոգիով պատրաստ կլանք թիմավորելու դերը, ամբողջ հոգիով կպապակենք, որ դեր գուզեմ քեզ տեսնել, գուզեմ քեզի անդիմել, դեր գուզեմ իմ սիրտս քո դիմացդ բանալ, այն ադես սիրելիներ, անպայման որ մենք դիրոջ պիտի անդիմենք։ Եվ նայեցեք, որքան երանելի բահ է այդ աշակերտներուն համար, այդ երկու աշակերտներուն համար։ Մեկ կողմեն ունին Հովհաննես Մգրտիչի նման մեծ ուսուցիչ, մյուս կողմեն իրենց աչքերով պիտի տեսնեին Հիսուս Քրիստոսը, սակայն ոչ միայն աչքերով պիտի տեսնեին, այլ այս երկու երանելի աշակերտները սիրելիներ, Հիսուսի հետևեն պիտի երթային, ինչ որ քիչ ու վերջ պիտի տեսնենք ու պիտի խոսենք։ Այսօր որքան ցանկալի է տեսնել հոգևորականներ, քարոզիչներ, միսիոնարներ, որոնք սիրելիներ եւ նույնիսկ հավատացյալներ Քրիստոսով լուրջ, որոնք Քրիստոսով լուրջ հետաքրքրություն ունին եւ ուզեն անպայման օրեն դիրոջ անդիպին։ Սիրելի առազատներ, հավատամ դիրոջ խոստումին,
եւ միշտ հավաքվին Հիսուսի անունով, որովհետեւ Հիսուս ասավ. Երբ որ իմ անունովս հավաքվիք, ես ձեր մեջ ներկայեմ։ Եվ ամենամեծ խոստումն է սիրելներ դեր Հիսուս Քրիստոսի, չէ՞ որ նա Հիսուսի անունը Էմանուել է։ Էմանուել կնշանակե Աստված մեզի հետ։ Եվ սիրելի առազատներ, շատ մենք ընտրեմ, որ ամենքս ասկանք, որ Հիսուս մեզի հետ է։ Ավելի ճիշտ է, մենք Հիսուսին հետն ենք, որովհետև ինք արդեն ձեռքերը բացած կսպաս է։ Ինքը ասավ. Ես տուրին դիմաց կանգնածեմ սրտերուն եւ թուրը գտակեմ, ով որ հանա թուրը, ես ներս մտնեմ։ Վստահեմ, որ ամենք սա մինուսենք, որ երկինքի դռները մեր դիմաց բացվին, չէ՞։ Սակայն նախքան երկինքի դուրերը բացվելը սիրելներ, նախ պետք է մեր սրտի դուրը բանան, որպես Հիսուս երկինքի դուրը մեր դիմացն է։ Ադրաբար, որքան կարևոր է հանդիպել Տիրոջը։ Եվ նայեցեք, Հովհաննես Մկրտիչի հույսն ու հավատքը մեծ էր։ Հիսուսին կսպասեր, եւ կհավատար, որ Հիսուս պիտի գա։ 36-րդ համարը նայեցեք ինչ կսեր։ Դեսնելով, որ Հիսուս այդտեղ են գածներ, ուրեմն հույս ուներ, որ Հիսուս պիտի գա, եւ տեսավ, որ Հիսուս եկավ։ Սիրելի առազատներ, Հիսուս Աստուծո բոլոր խոստումներուն այոն եւ ամենն է։ Ինքսավ, փնտրեցեք եւ ինի գտնեք, խնդրեցեք եւ ինի գտնեք, դուրը փախեցեք եւ ինի բացվի ցեզի։ Հետեւաբար, մեր հոգի աչքերը պետք է բաց լինան տեսնելու համար։ Նայեցեք ինչ կսե, որ դեսավ, տեսնելով, որ Հիսուս այդտեղ է գածնի։ Որքան Հիսուս մեր յանքի մեջ են սիրելներ գածնի, մեր մեջ է գալ, բայց դժվարտաբար մարդիկ գույր են։ Ինչպես որ ասած էր Հովհաննես Մկրտիչ ժողովրդին, ձեր մեջը մեկը գա, որ դուք չեք ճանչնար։ Ինչպես որ ասած էր Հովհաննես Ավետարանիչ, որ իր ստեղծած աշխարհ եկավ, եւ սակայն իր ստեղծած մարդիկը զին չջանցա։ Որքան դժվար բան է սիրելիներ, որ Հիսուս ամեն օր մեր կողմ է գանցնի, ամեն օր մեզի հետ է, եւ մենք չենք տեսնելսի։ Խոսքս ոչ թե նյութական աչքերու համար է, խոսքս սիրելիներ, իր ներկայությամբ ապրելու, իր կամքին համացայն ապրելու համացայն է, որովհետեւ երբ որ մենք մեղքերու մեջ ենք, Հիսուս մեր կողմ է գանցնի, որ տեսնենք ու դատրենք մեղքերը, եւ թե կշարունակենք, որովհետեւ գույն ենք։ Որքան կարևոր է, որ այսօր ոգևորականները մեր աչքերը դեր Հիսուս Քրիստոսի վրա կենտրոնացնեն։ Հովհաննես Մկրտիչի պես։ Նայեցեք սիրելիներ, երբ որ Հովհաննես Մկրտիչը տեսավ Հիսուսը, իր աշակերտներուն աչքերը Հիսուսի վրա կենտրոնացուց, որտեղ գսեր, տեսնելով, որ Հիսուս այդտեղ է գանցներ, ասավ. «Ահա մասին Աստուծո կարգուղը»։ Մեկ օր առաջ ժողովրդին դիմաց ասաց էր, աշակերտներու մեջ հետաքրքրություն եկած էր։ Հիմա այս երանելի բահը ստեղծվեցավ, եւ Հիսուս երկրորդ անգամ եկավ հաստատելու համար Հովհաննես Մկրտիչի աշակերտներուն այն նույն վկայությունը, որ մեկ օր առաջ տված էր, ասավ. «Ահա մասին»։ Տեսեք, Հիսուսը ամասին Աստուծո կարգուղը։ Հրեաները սիրելիներ, ամեն օր դաճար երկու հատ կարգուղ կբերեին, անոնք մարդկային կարգուղներ են, բայց Աստուծո պատրաստած կարգուղը մեկ է, անոր համար որոշիչ հոտը գա, Աստուծո ահամասիկ Աստուծո կարգուղը, ոչ թե ահամասիկ Աստուծո կարգուղներ են մեկը։ Ցավային է, որ այսօր դժբախտաբար շատ գրոնքներ որ կան, քրիստոնյաներ կան, ղեկավարներ, նույնիսկ կրոնական ղեկավարներ, գուզեն այս օդար գրոնկներուն հետ այսպես սիրապանությունը ստեղծել, ատոր համար գսեն, որ Աստված, բոլորին Աստվածը նույնն է, օքեյ, շատ լավ, բայց Աստված դարբեր ժամանակներու դարբեր ցեմերով հայտնվեցավ մարդոց, հայտնվեցավ օրինակ Գրիշնայով, հայտնվեցավ Մուհամմադով, հայտնվեցավ Մոսեսով, հայտնվեցավ Հիսուսով։ Երբ որ Հիսուս կդնես մահկանացու մարդոց հավասար, ուրեմն դու քրիստոնյա ես,
ինչ ճշտանալ ունեցի։ Հիսուս Աստուծո միակ քարնուկն է։ Միակ իսկ քարնուկը զոհվելու համար է։ Ինչ զոհվելու, որո՞ համար զոհվելու։ Մեր մեղքերուն համար։ Մեր մեղքերուն համար։ Եվ նայեցեք սիրելեր Հովհաննես Մկրտիչ, նույն քարոզն է, որ կգրտնե։ Գրգնությունը մեր ճշմարտության մեջ կհաստատե։ Ուր որ երթակ Քրիստոս զոհի մասին խոսեցե, ուր որ երթակ Քրիստոսի խաչելության մասին խոսեցե, ուր որ երթակ Քրիստոսի թափած ալինի մասին խոսեցե, որովհետև անիկա մեր մեղքերուն համար եղավ։ Ամենքս պետք է անդրադառնանք ու ամեն մարդ պետք է անդրադառնա, որ Հիսուս, եթե իր ալինը չթափեր, մենք չենք մրգվել, մենք գործված կլինենք։ Միայն աշխարհի մեջ միայն Հիսուսի ալինը որ մարդս կմաքրի, ուրիշ ոչինչ։ Անորամար Հովհաննես Մկրտիչը ահավասիկ սիրելներ նույն վկայությունը կուտա, որ ահավասիկ Աստուծո քարնուկը։ Հիսուս մեր զատկվան քարնուկն է, որուն ալինով մենք ամենքը սիրելներ հավիտենական փրկություն կստանանք։ 37-րդ համար նայեցեք ինչ կսեր։ Երկու աշակերտները լսելով Հովհաննեսի այս խոսքը, որ խոսքը, եւ որ Հովհաննես վկայեց եւ ասաց, որ ահավասիկ Աստուծո քարնուկը, ցույց տվավ իր մատով, իր ձեկով, իր ցայնով, իր խոսքով, ահավասիկ, մի շվարի, ուրիշ քարնուկ չկա։ Այնինչ որ Աբրահամի զավակը, Իսահակը ասաց իր հայր, ահավասիկ կրակը, ահավասիկ պայտը, բայց ո՞ր է քարնուկը։ Եվ Աստված պիտի դա զավակս, Աստված պիտի պատրաստի իր քարնուկը, ահավասիկ Աստված իր քարնուկը գրկեց։ Ուրեմն հիմա երկու աշակերտները լսելով Հովհաննեսի այս խոսքը, իրենց ուսուցիչի խոսքը երբ որ լսեցին, հետևեցան Հիսուսի։ Որքան երանելի բան սիրելիներ։ Ուզեմ այստեղ կարևոր գարկը գետեր ցեզի փոխանցել։ Առաջին, արդեն երրորդ օրն է, որ Հովհաննես Մկրտիչ Հիսուսի մասին կխոսի։ Եվ իր աշակերտները, որոնք միշտ Հովհաննեսի հետ էին, երրորդ օրն է ավասին կլսեն Հիսուսի մասին։ Եվ երկրորդ անգամն է, որ վկայությունը կլսեն իրենց ուսուցիչին, թե ասիկա է Աստուծո քարնուկը։ Սիրելիներ, բայց նայեցեք ինչ պատահեցավ։ Շատեր լսեցին այս քարոզը, չէ՞, այս վկայությունը։ Նույնիսկ Հովհաննեսի աշակերտները շատեր եւ բազմությունները շատեր։ Քանի օքի Հիսուսի հետեւեցավ։ Երկու, երկու, նորեն կարդալ, երկու աշակերտները լսելով Հովհաննեսի այս խոսքը, լսել այստեղ կնշանակե հասկանալ, ըմբռնել։ Իրենք հասկացան այս երկու աշակերտները, որ իրենց ուսուցիչը զիրեն գմղե Հիսուսին, իրենց հոգի ականջները բացվեցավ ու լսեցին, հասկացան, որ Հիսուսն է միակ բրկիչը, անոր համար է դեպեցավ։ Այսօր ամենքս ալ բարկ Աստուծո երկու ականջ ունին, բայց ցավը այն է, որ մարդիկ չեն լսել։ Երբեմն գսեն, խուլ եմ որ ականջիս նա գայսկանգը որասկոր, ցավը այն է, որ աշխարը խլացած է, աշխարը խլացած է։ Հիշեցեք սիրելիներ, Նոյ նահապետ, երբ որ Աստված իրեն ասավ, նավակ շինե, դաբան շինե, քանի տարի տևեց այդ դաբանի շինարարությունը, 120 տարի դաբան շինեց Նոյը, 120 տարի մուրջով զարգավ, այդ ամեն մեկ ցայնը սիրելիներ ժողովրդին ականջի մեջն էր։ Լսեցին, լսեցին, այդ չլսեցին։ Անոր համար է, որ Հիսուս ամեն անգամ արագ մպատկել է, մեջ ինչ կսե, ով որ ականջ ունի լսելու, տող լսե։ Մեկ ատ ամենքս մեր ականջները փրնենք, ունի ականջ, երկու ատ։ Այդ ցավը այն է, որ ներսի ականջները խլացած են հաճախ մարդոց, ներսի ականջները։ Եվ հիշեցեք սիրելներ, հրոմայցներու 10-րդ գլխուն մեջը, 17-րդ համար ինչ կսե,
հավատքը ձնունդ կառնե քարոզությունը լսելեն, իսկ քարոզությունը հավատք կարտընծնե, երբ Քրիստոսի խոսքերն են, որ կքարոզվին։ Հովանես Մգրդիչ իր աշակերտներուն ականջին քարոզեց, խոսեցավ Հիսուսի խոսքերը, եւ անոնց մեջ հավատք կարտընծավ։ Սիրելի ծնողներ, ես սերսերկեր ամբուրեմ, խնդրանք ունիմ ձեզ հետ։ Երբեք մի թատրիկ ձեր զավակներում խոսել է Հիսուսի մասին։ Նույնիսկ եթե ձեզ հիսեմ, որ մամա ինավ գպավե, դու գսեք չի պավեր, միտք է գսեք չի պավեր, պիտի խոսիմ Հիսուսի մասին, որովհետև ձեր խոսելով է, որ իրենց մեջ հավատք կարտնցվեր։ Եվ եթե դուք որպես ծնողներ ձեր զավակներում չխոսիք, ո՞ն պիտի խոսի։ Դուք եք առաջին վկաները ձեր զավակներում մոտ, դուք եք առաջին գրոնավորները ձեր զավակներում մոտ, դուք եք առաջին եկեղեցին, առաջին հոգևորականը, առաջին դպրոցը, դուք եք։ Եվ սկսեցեք փոքր տարիքեր, Աստուծո սերը անոր մեջ դրեք, Աստուծո սերը, երբյուղը, որպեսի անոնք կարողանան գիտնար սիրելներ Աստուծո ջանքի մեջ կանել, որովհետև Սատանան շատ խորամանկ է, անիկա եմ տեսնե, որ ծորենը ինգավ ջանքի վրա, ամիջապես կուտե, եմ տեսնե, որ ինգավ բուժերու մեջ, ամիջապես կխեղդե, եմ տեսնե, որ ինգավ քիչ հող ունեցող դեղմը, ամիջապես գրագով կայլե, ադրամար Աստուծո խոսքը խոսեցեք ձեր զավակներուն, որքան կարևոր է, եւ որքան կարևոր է սիրելիներ, որ եկեղեցիներուն մեջը, մեր ազգի եւ ընդհանրապես քրիստոնեական եկեղեցիներուն մեջ Աստուծո խոսքը խոսվի։ Այն եկեղեցին, որու մեջ Աստուծո խոսքը չի խոսվի, այդ եկեղեցին դատապարտված է մերնելու իր հավատացյալներով միասին։ Որովհետև սիրելիներ, եկեղեցի հաճախողներուն թիվը չէ կարևորը, այլ բրգվողներուն թիվն է կարևորը։ Եվ չուրախանանք, որ մեծ ստադիոնի մեջը միսիոնարները 50,000 մարդ հավաքեցին, Սադիկին մեր եկեղեցիները լեփլեցուն են, անիկա չէ կարևորը։ Որովհետև շատ երկար սիրելիներ, որոնց ականջը փակ է այդտեղը, եւ Աստծո խոսքը չէ լսում։ Գխնդրեմ, աղոթենք իրարու համար, աղոթենք մեր ընտանիքներուն, մեր զավակներուն համար, որ Աստված անոնց ականջները փակ։ Երկրորդ խորհրդածությունը, որ ուզեմ այստեղ ասել ձեզին, երբ Հովանեսի այս երկու աշակերտները հաջորդական երկրորդ օրը լալով լսեցին իրենց ուսուցիչին տված վկայությունը Հիսուսի մասին, թե ահավասի գասիկայի Աստծո կարգը, նայեք ինչ կսեն, անմիջապես հետևեցան Հիսուսին, այսինքն հավատքի քայլ արին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, չի պավեր միայն սերգողությամբ զգալ եւ Աստուծո խոսքը լսել։ Ես գիտեմ մարդիկ, որոնք դարիներ է, որ կհաջախեն այս սերգողությունը, բայց կարևորը հավատքի քայլ արնելն է։ Եթե դարիներով գուգակ ու ձեր կյանքի մեջ տակավին հավատքի քայլ չեք առած, եթե ձեր կյանքի մեջ առաջացում չկա, եթե դուք Հիսուս Քրիստոսի հետևեն չեք ընկալ ու անոր հետ չեք հաղորդակցին եւ անոր ներկայություն ու զորությունը չեք զգացել կյանքի մեջ, ուրեմն սուր դեղի եկացեք, սուր դեղի եկացեք։ Եթե դուք չեք կրնար մինչեւ այսօր գանքնին աղանդավորներուն թե, եթե ձեր հավատքի վկայությունը դան, ուրեմն դակավին ձեր ականջները փակեք։ Անորավար սիրելիներ, շուշ կարևոր է, շատ կարևոր է Աստուծո խոսքով զորանալ, Աստծո խոսքը լսել, կարդալ ու քայլ արնել Հիսուսի հետևելու։ Եվ երրորդ, սիրելիներ, որքան սերգեմ, այնքան կհիանամ Հովանես Մգրդիչի խոնարհության վրա։ Նույնեին Բողոս Արաքյան, Մի Սարաքյանները, եւ որ իսկապես Սուրբ Հոգին ստացան։ Բայց նայեցեք Հովանես Մգրդիչի շատ բազանց խոնարհությունը, անիկա նախանց չունեցավ, անիկա երբ որ դարձավ իր աշակերտներուն, ասավ, ահա մասին Հիսուսը Աստուծո որդին, եւ աշակերտները իրենց ուսուցիչի խոսքը լսեցին եւ Հիսուսի հետ եկան,
Հովանես ինքներն չսավ որ ես ինչ եմ, ինչու ես կամ մեծ բաներս իմ աշակերտներուս դիմաց Հիսուսին համար։ Մեր ցգեցին կացիկով ես։ Կամ չսավ աշակերտներ, ուր գերտակ, ես եմ ձեր ուսուցիչը։ Ոչ։ Հովանես մկրտին սիրելները սավ որ հիմա ինքը պիտի բարձրանա եւ ես պիտի նվազեմ։ Որովհետև սիրելիներ, Հովանես մկրտիչ հայտարարած է, որ Հիսուս իր մե առաջ է, որ Հիսուս իր մե մեծ է, եւ հիմա ուրախությամբ գտեսնե, որ իր ցանած հունդերը իր աշակերտներու մեջ արդյունք տված են, եւ հավասիկ իր աշակերտները Հիսուսի հետևեն երթա։ Որքան կարեւոր է այսօր հոգեորականները խոնար ըլան Հովանես մկրտիչի նման։ Որքան կարևոր է սիրելներ, որ հոգեորականները ոչ թե իրենց անձին կապեն մարդիկը, այլ Հիսուս Քրիստոսի կապեն, եւ Հիսուս Քրիստոսի ուղեն մղեն մարդիկը։ Որքան կարևոր է հավատացյալներուն համար նաեւ, որ ոչ թե Հիսուսի փառքը հապշտակեն, այլ Հիսուսի փառքը իրենց կյանքով եւ իրենց եղբայրներն ու քույրերը Հիսուսի առաջնորդեն։ Եվ եթե երբ որ դեսնեք որ այն մարդոց, որ դու բերիր Հիսուսի մոտեցուցին, այդ մարդիկը, որոնք անաստվածության մեջ էին դերևս, կամ դգար հավատքի մեջ էին, ու դուք Հիսուսին ճամցուցիք, Հիսուսի մոտեցուցիք, ու տեսաք, որ անոնց մեջ Սուրբ Հոգին գրագի մեզ գգործե, չլավոր նախացիք, չլավոր նախացիք, ուրախացեք, ուրախացեք, ցավի սիրցիրներ, շատ տեսած եմ հոգևորներ, չագերտի մեջ հոգևորներ, որոնք երբ որ տեսած են, որ իրենց մե ետ եկողները իրենց մե առաջ եղան հավատքի կյանքի մեջ, նախացությամբ ասած են, ես մարդ երի ասոր, ես եկեղեցի բերի ասոր, ես իրեն հավատքի ճամբու մեջ բերի, հիմա հավգիտեն նոր ելացե, հիմա վրաս կկանեցնեն։ Սիրելիներ, նախանցը ահավոր բան է, ահավոր բան է, մենք ուրախ պիտի ելանք, երբ տեսնենք, որ մեր եղբայրը, մեր քույրը մեզ մի ավելի գրագոր դարձած է հավատքի կյանքի մեջ։ Ընդհակառակը, թերևս այդ իր վիճակը մեզի առիթ պետք է դա, որ մենք վերակնենք մենք մեզ, մաքրենք մեր մեջ այդ հպարտության բոլոր տեսակի ախտերը, նույնիսկ խոնար հպարտությունը, որպեսզի կարողանանք Քրիստոսի մոտենալ սիրելին։ Այո, շատ դժվար բան է սիրելին, առաջին թիրքը վայելելեն յետքը, երկրորդ թիրքի անցնելը։ Նայեցեք Հովանես մկրտիչի մասին, մարդիկ կգարձեին, որ Մեսիան էր ինք, ուրեմն առաջին թիրքը կվայելեր։ Հիմա որ Մեսիան եկավ, Հովանես մկրտիչը սա որ, չէ, մարդիկ թող այդպես կիննան, ընդհակառակը, Հովանես մկրտիչի է, որ արդյոք դու Քրիստոսն ես, սա ոչ, դու Եղիան ես, սա ոչ, դու Մարգարեն ես, սա ոչ, ես միան ծայն եմ, բայց ինքն է Աստծո որդին, ինքն է, որքան հոգևորները սիրելներ իրար պետք է բարձրացնեն։ Եվ տեսնեմ, որ իրենց բզդիկ եղբայրը հավատքով լեցված է, ավելի պետք է կաչալերը, եւ ոչ թե ամեն ինչն են ճզմելու համար։ Ասիկա մեզ մեր յուրականչուրին համար տաստը որ ասիրելներ, որ միշտ կաչալերենք իրար, եւ մեկս միսը Հիսուսին մղենք։ 38-րդ համար, նայեցեք ինչ կսեր, ուրեմն Հովանես մկրտիչի երկու աշակերտները, եւ որ իրենց ուսուցիչը լսեցին, որ ասիկա է Աստուծո կարդուկը, ցգեցին իրենց ուսուցիչը, ցգեցին ամեն ինչ, եւ սկսան հետևին Հիսուսի, Հիսուսի հետևին սիրելիներ, առաջին հետևորդներն էին անում, առաջին եկեղեցին, առաջին ավադացիանները, եւ հիմա նայեցեք ինչ կսեր 38-րդ համար, Հիսուս երբ եդեր դարձավ, երբ տեսավ, որ անոնք իրեն եհետևին, Հիսուս դարձավ եւ անոնց տեսավ։ Այս մեծ խորհուրդ ունի սիրելիներ, այս աշակերտները, որ Հիսուսի հետևեն գուկային, այս Հիսուս իրենց տեսավ, Հիսուս անոնց հետ պիտի խոսի, եւ այս ցույց կտա, որ մեր բրկությունը սիրելիներ, Հիսուս ինքն է, որ գիրակործե։ Հիսուս ասավ, դուք չէ որ զիս ընդրեցի, այլ ես ձեզ ընդրեցի։
Մենք չէ որ գտանք Հիսուսը, այլ Հիսուսն է որ մեզ գտավ սիրելին էր։ Եվ նայցեք, Հիսուս, որպես մեծ մեկը գրնար, անտեսել սիրենք չէ, կալել։ Բայց այդպես չէ, Հիսուս ինք թարցավ և տեսավ, որ անունք իրենք է հետևին։ Որքան դեր ուրախանա, որքան դերը պիտի ուրախանա, որ այսօր տեսնե, որ մեր ազգը, որ առաջին եղած է քրիստոնյա, մենք որ հպարտությամբ ամբողջ աշխարհին կհայտարարենք, որ մենք առաջին ազգն ենք, մենք վերջինը մնացած ենք սիրելիներ։ Հիսուս որքան պիտի ուրախանա, եթե տեսնե այսօր, որ իսկապես ազգովին կվերանորոգվին, ազգովին յետիրեն կվերադառնա։ Հիսուս տեսավ գսե, սիրելի գույներ, եղբայրներ, ամեն անգամ, որ նեղության մեջ ես, Հիսուսի աչքերը հիշե։ Ամեն անգամ, որ մեղքի մեջ ես, Հիսուսի աչքերը հիշե, ինչպես որ Պետրոսի աչքերու մեջ նայեցավ Հիսուս, և Պետրոս ստացավ։ Հիսուսի աչքերը զորություն են, Հիսուսի աչքերը բժշկություն են, Հիսուսի աչքերը մխիթարություն են, սեր են, խութ են, ողորմություն են, Հիսուսի աչքերը ներում է, հրավեր է, և Հիսուս նայեցավ։ Սիրելի առազատներ, Աստուծո աչքը մեր վրան է, Աստված իր աչքը մեզ մեջ է երածներ։ Անորամար միշտ աղոթեցեք, ձեր զավակները օրհնեցեք և ասեք, դղաս, Աստուծո աչքը քո վրա դնա, մայրև ձեզ մեջ ընտրանք ունի։ Եվ որ շատ մարդիկ եկած են ինձի խոստովանած են, իրենց ծավեր պատմած են նեղությունները, ծավի սիրտ սիրելներ, մամաներ եկած են ու գան, որոնք իրենց զավակներուն միայն անեծք տված են, ասելով որ խեր չտեսնես, և իսկապես խեր չտեսած այդ ծավակը։ Սիրելի ծնողներ, Հիսուսի աչքերուն նայեցեք։ Հիսուս պիտի անի ձեր ձեզ, ոչ, պիտի օրհներ, երբեք չհամարձակիք, ձեր շրտունքները այրեցեք սիրելներ, այդ ձեր զավակներում կյանք չայրեք, ձեր զավակներում միայն օրհնություն, միայն հարի կրեք, որովհետև անունք Աստծո զավակներն են։ Սորվեցուցեք, որ Հիսուսի աչքերուն այն ամեն անգամ և դգարության մեջ է։ Եվ նայցեք, Հիսուս նայել է ետքը, խոսեցավ անունցեց։ Հովանու ավետարանին մեջ Հիսուսի առաջին երկու բառերն են։ Հովանու ավետարանի մեջ առաջին անգամն է, որ Հիսուս կխոսի։ Եվ ինչ ասավ Հիսուս այս երկու աշակերտներուն։ Ինչ կուզեք, ինչ կուզեք։ Սիրելի առազատներ, այս երկու բառերուն իմաստ ասկացեք, Հիսուս կսե, ինչ կուզեք։ Ոչ թե որովհետև Հիսուս չի գիտեր, թե ինչ կուզե, այն կուզե Հիսուս ընտրադարձնել դար այդ երկու աշակերտներում, որ հետևեն երկային, որ դուք գիտեք ինչու հետևես դուք գաք, դուք նպատակները, արիները, պայմանները նկատի արած եք, որ ինչ հետևես դուք գաք, ինչ կուզեք։ Եթե կգարձեք, որ իմ մեջը սկուզեք տեսնել հրյաներու թագավորը, որ հրոմեացները պիտի ասատե, լավ է, որ դուք հետևես չգաք, նախան ծահույզներու խումբին երթակ։ Եթե պիտի գաք, որ մեսի ձեզի օրենքի զանազան մանրամասնությունները սեմ, լավ է, լավ որ փարիսեցներու խումբին երթակ։ Եթե դուք գաք, որ մեսի ձեզի փառք ու թիրք տամ, լավ է, որ սադուկեցներուն երթակ։ Բայց եթե դուք գաք, որ մեսի ճանչնակ սիս, որ մեսի ձեր կյանքը փոխվի, այնադեմ եկեք ես։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս հարցում է Հիսուսին, այս երկու բառերը, ամեն մեկս մենք մեզի պետք է հարցնենք, ես ինչ կուզեմ Հիսուսեն, ես ինչու կհետևիմ Հիսուսին, ինչ է իմ շահս, ինչ է իմ նպատակս։ Եթե սիրելներ Հիսուսի կհետևինք, գսենք, որ Հիսուսի կհետևինք, սակայն գապրինք աշխարհային կյանքով, սուտ ենք մենք, գերծ է մեր կյանքը։ Եթե բարձա մեզ Հիսուսի գետևինք, որ մեզի ուրենանք, ձեր ծգենք, հարստություն ուզեմ դեր, շատ չէ ուզածս, դումը, ոտոմը, հարստություն, եթե այս բաները ուզենք սիրելիներ, ամեն են խղճալիներ,
Այո, ամեն ինչի համար խնդրեցեք ծիրոջ մեր։ Առողջության համար խնդրեցեք, աջողության համար խնդրեցեք, մեղ չունի։ Բայց անոնք դգար խնդրանքներ են։ Բայց եթե մենք ծիրոջ մեր խնդրենք, որ դեր մեր ընտանիքներում մեջ քու ներկայությունդ մեր, դեր մեր սրտերում մեջ քու Սուրբ Հոգին լեցուր, դեր մեր զավակները քու Սուրբ ճամփաներում մեջ են առաջնորդել, մեր զավակները փրկե դեր իրենց մեղավոր վիճակեն, մեր ընտանիքներում մեջ խաղաղություն տիր, այնուամենայնիվ կսկսենք սիրելի հասկանալ Հիսուսի զորությունը մեր կյանքի մեջ։ Իսկ երբ ասենք, որ դեր կուզեմ քեզի հետևին ինքին ամեն ինչին և հավիտենական կյանքը ժառանգել, այդ ժամանակ սիրելիներ Հիսուս երբեք մեզ ամոթով պիտի չծկե, այլ ընդհակառակը մեր բոլոր այդ բարի խնդրանքներում կատարում է։ Եվ նայեցեք ինչ կպատահի։ Անոնք ասին, ինչ ասին, Ռաբի, օր կմնաս։ Եթե մենք նայենք ինչ միտարցնենք սիրելիներ, ամեն մեկը մտածեք, երևակայեցեք, որ Հիսուս եկավ այսօր ձեզի և արծուց, ինչ կուզես, պատրաստ չեք նա գալ իմ փամը ուզելու, մեր մտքի մեջ շատ բաներ կան, բայց ամենեն հիմնական բանը, որ պիտի ուզեմ, ինչ պիտի ուզեմ, հիշեցեք սիրելիներ, Երիկովի գույրը, երբ որ լսեց, որ Հիսուս կանցներ և սկսավ օրալ, Դավիթի որդի, ողորմեինցի, Դավիթի որդի, ողորմեինցի, և երբ որ Հիսուսը կանչեցին, արծուց, ինչ կուզես, որ քեզի ընեմ, մեկ բան, ինչ կուզես, որ ընեմ քեզի, ճամփան գեցած հոմլեսներ ուզեսներ, ինչ կուզես, ինչ կսե, դրան, ոչ, այս գույնը սիրելիներ, մուրացկաներ, երբ որ Հիսուս արծուց, ինչ կուզես, ինչ ասա, կուզեմ աչքերը սպացվի դեր, հիմա Հիսուս եթե ձեզ արծե, ինչ կուզե, ինչ կուզե, դուք մտածեցեք, ինշալլա, Հիսուս այրին, այս գիշեր ամենուն այցել է, արծուն այս արծունը, ինչ կուզեք, ինչ կուզեք, նայեցեք Հիսուսի աշակերտները ասին, Ռաբի, ուր գամիս, ուր կմնաս, ինչու այդպես ասին, բացատրեմ ձեզի, նախ Ռաբի բարը, այստեղ սիրելիներ, Ռաբի եբրայերեն բարը, սեմադան բարը, արդեն Հովանես մգրտը ներողջուր, Հովանես ավարանիչը տարգմանած է սիրելիներ, որտև ինք հունարենով գրած է, և բարը կանի, որ եբրայերենով է, քիչ մերջ ուրիշ բարեր ալի տարգման է, ուրեմն որպեսի իր հույն գարտացողները հասկնան, Ռաբի իմ գնշանակե իմ, իմս, սո Ռաբի գնշանակե իմ մեծս, արաբներում մեջը Ռաբի գնշանակե իմ դերս, Ռաբի դերս, ուրեմն իմ մեծս, սիրելիներ, աշակերտներն է, հրյա աշակերտներն է իմ, որոնք իրենց ուսուցիչները կգանչեին Ռաբի, երբ որ հիմա այս երկու աշակերտները Հիսուսի գսեն Ռաբի, ասենք ուզեմ, որ դեր, մենք ուզենք քեզի ամեն բանի առաջ ինչը լավ, աշակերտ, ուզենք աշակերտին քեզի, դու մեր մեծն ես, մենք ուզենք քեզ մեզ սորվի, և սա կային նայցեք շատ հետաքրական է, անոնք ասեն, ուր կմնաս, ձեզի ինչ, երկու աշակերտներ, ինչ գործ ունի Հիսուսին ուր մնալել, Հիսուս դեպուներ երկրի վրա, ոչ, Հիսուս այս շրջանի մեջ է, մեկումը դունը կմնար ստերևութին, բայց աշակերտները հարցուցին ուր կմնաս, գիտեք ինչու, աշակերտները ուզեին Հիսուսեն սորվին, բայց երբ որ ճամփուն վրա, եթե են երտային և Հիսուս դարձավ և հարցուցի ինչ կուզեն, անոնք ասել ուզեցին Հիսուսին, դեր, եթե հիմա ասպաղած ես, չենք ուզել, ոչ կու ժամանակը դարդել, եթե չենք ուզել այդ ճամփուն վրա գույդը թոսին, մենք ուզենք դեր գույդը ժամանակ անցնել, գուզենք քեզ մեզ սորվի, ճամփուն վրա չենք ուզել դեր գույդը թոսին, անորը մարդում մեզի դունը դսե, ուրիչ ասես, մենք հոնգու կանք անպայման օրեն,
սիրելի քույրեր եղբայրներ, իրենց լրջությունը Հիսուսի հետևելու։ Ցավի սիրտ այսօր մարդիկ ժամանակ չունին Հիսուսին սորվելու, ճիշտ Մարտայի եւ Մարիամի պատմության մեջ։ Մարիամ Հիսուսի ոգերուն տակ նստած Աստուծո խոսքը գսրել է, իսկ Մարտան ուրիշ գործերով սպառած էր խեղճը։ Այո, Հիսուսին համար ճաշկը պատրաստել, բայց ուրիշ գործերով սպառած էր։ Եվ Հիսուս ապրաման սա, քու քույրիկը ճիշտ բաժինը ընտրեց։ Սիրելի քույրեր եղբայրներ, այսօր երբ որ եկեղեցի գերտանք, մարդիկ կան որ եկեղեցի գերտանք հապճեպ, պարզապես մեկ մոմը բարեն, խաչերին անեն, աղոտ կրեն, սկեն երտան, ինչու, որովհետև ժամանակ չունին։ Եվ ինչու ժամանակ չունին, գիտեք, որովհետև սիրելի լրջությամբ չեն առած հավատքը, լրջությամբ չեն առած դերը, որ իր մեզ սորվի։ Քիչ առաջ կարդացինք 63-րդ Սամոսը, դեր, զարավ է իմ հոգիս, մարմինս քեզի գարոտ է, կուզեմ քու դաջանդ կար քու թեմքը տեսնելու համար։ Որքան կարևոր է սիրելիներ, որ Աստուծո տունը երթանք առանց աջապարանքի, առանց սկսելու որ ժամանակ չունիմ, ինչի ժամանակ չունիմ, թիվի թիվերու ժամանակ ունիմ, գադակները նելու ժամանակ ունիմ, տելեֆոններու վրա մնալու ժամանակ ունիմ, անհամ անհամ իրանու նեղություններ տալու ժամանակ ունիմ, Աստուծո ժամանակ չունիմ։ Զարմանալի, մեր դերը սիրելիներ, ամեն օր մեզ 24 ժամ ժամանակ կուտա, 7 օր, այդ 7 օրվա մեջ մեկ ժամ ժամանակ չունինք Աստուծո դրամատրելի։ Եվ լրջություն են այցեք այս աշակերտներում, չուզեր չին ճամբու վրա խոսի։ Մարդիկ կան սիրելիներ, ճամբու վրա պարզապես կուզեմ Հիսուսին բան լսելու կանել։ Գիտեք ինչի գնմանի Ամերիկայի կյանքին, ներս կմտնեսվոյ մեկ խանութ, քեզի գսեն գետ ժպիտով, «Հելո, how are you»? Դեր դու պատասխան չտված ինքը կացեր է արդեն։ Ճամբու վրա է ոստերը։ Մարդիկ ժամանակ չունին, որտև լրջության չեն առած հարաբերությունը։ Եվ հիմա այստեղ ավասիկ սիրներ, որքան կարևոր է, որ մենք լրջության պարնենք այս երկու աշակերտներում ես։ Եվ նայցեք, աշակերտներ խոնարությամբ գսեն դեր, եթե ժամանակ չունիս, մեզի դուրը ցույց տուր, մենք կուկանք։ Հիսուս ինչ պատասխանեց, չսավ որ լավ, կացեք կար շաբաթ եկեք, չսավ, նայցեք ինչ սավ Հիսուս, հաջորդ ամառը, Հիսուս պատասխանեց, եկեք և տեսեք։ Հիսուս ամինչապես հրավիրեց իրենց, եկեք և տեսեք, եկեք։ Հիսուս երբեք չի մերժել մարդը, որ իրեն ուկան։ Հիսուս երբեք չի հետաձգել։ Հիսուս ղեկավարներու պես չէ։ Հիսուս գրոնավորներու պես չէ։ Հիսուս ոչ մեկ մարդու պես չէ։ Ամենքն ալ ոչ գրոնավորներն ալ, ամենքն ալ մարդ են գրնան օգնին այդ վարկանին դրամատուրգություն չունենալ։ Այդ Հիսուս ասավ, եկեք, եկեք։ Ինչպես որ Մատթեոսի մեջ 11-րդ գլուխի մեջ ասած է, ինձ եկեք, բոլոր ուկնածներ, ձանապերտվածներ, և ես հանգիստ մինամ, եկեք։ Եվ Հիսուս սիրելներ իրեն կկաշե մարդիկը, իրեն կկանչե։ Ընդհանրապես չար մարդիկը չեր ուզեր, որ մարդիկ իրեն մոտենան։ Չար մարդիկը կուզեր, որ իրենց մեր մարդիկ հերանան, որպես իրենց գաղտնիկները չգիտնան, բայց Հիսուս կհրավիրեն, որ իրեն երկան, որպես իսինք ավելի լավ ճանչնան։ Որովհետև երբ կճանչնաս ոևը մեկը, երբ որ կսկսիս մոտենալ, իրեն հետ կշարվիս, այնատեն կճանչնասի, երբ որ անոր հետ կապրիս, Հիսուս կսե եկեք։ Սիրելի քույրեր եղբայրներ, ասիկա մեծ խոստում է, մեծ խոստում է, որովհետև պիտի տեսնենք, երբ հասնենք իր տեղը, Տեր Հիսուս Քրիստոս հստակ երբով Հովանու ավետարանի մեջը 14-րդ գլխու 18-րդ համարի մեջ նայցեք ինչ կսեր, որ պիտի չծկեմ ձեզի, որ պիտի չծկեմ ձեզի, գրգին պիտի կամ ձեզի, գրգին պիտի կամ, իսկ 14-րդ գլխու առաջին 3 համարներու մեջ կսեր, թող չխրովին ձեր սիրտերը, հավատացեք Աստուծո, հավատացեք նաև ինձի,
հորստան մեծ շատ օտեվաներ կան, եթե այդպես չլար չի սերցեսի թե գերտա, ես ցեզի համար դեր կպատրաստեմ, եւ երբ երտամ ես ցեզի համար դեր պատրաստեմ, թարցյալ պիտի գամ, եւ ցես քովս առնեմ, որպես ելնակոր, որ ես կգտնվի։ Իսուս այս երկու աշակերտները սիրելներ, ուզեցին գիտնալ, որ Հիսուս ուր կմնա, Հիսուսը սա եկե։ Սիրելի քույրեր եղբայրներ, վերջավորության աշխարհի դատարանին մենք ամենքս Հիսուսին քով պիտի ելնա։ Ամեն։ Եվ ասիկա ամենը մեծ խոստումն է Աստծո։ Գծավին եւ որ թաղուներուն ծածկին գրասեմ սիրելներ, ընդանիքի անդամները կամբանական կրացեն։ Եթե ամբանականի մեջ ամենքնալով եւ ամենքնալ ամենունա լացացնելով գսե այ ուր կացիր իմ աթուն աստված գիտե անհայտության մեջ ես չկաս գործնեցար ասկա անհույս հիմար անհավատ մարդու խոսք է Հիսուս ասաց ես ոչ չեմ ցկեր ցես կովս մի արա Ոդե փոփոր ինձի գծարայե պիտի լահոն ուր ես կգտնվի։ Որքան մեծ խոստում է։ Եվ հիմա Հիսուս իրենց ասավ. Եկեք եւ տեսեք։ Եվ Հիսուս չասավ սիրելներ, կացեք մտրեցեք ինձ։ Չէ, եկեք, եկեք հետս։ Հիսուս ամենի մեծ հյուրասերն է։ Հյուրընկալեն սիրեք։ Եվ այս դիեզերն իրեն կպատկանի, մենք ամենքս հյուրենք Տիրոջ սրտի մեջը։ Ամեն ինչ իրեն կպատկանի։ Գուզեմ կարևոր բան այստեղ ցեզ հիսել։ Այդ երկու աշակերտները սիրելներ ուզեցին իմանալ Հիսուսի ապրածները, որպեսզի ուրիշ առիթով գային։ Բայց Հիսուս չասավ, որ լավ վնասեք վաղը կամ այս օրը եկեք, այլ Հիսուս հիմա կանչեց իրենց։ Սիրելի քույրեր եւ բայրեր, գուզեմ որ ամենքս իմանան, որ դեր Հիսուս Քրիստոսի համար հիմա շատ կարևոր է, շատ կարևոր է։ Եվ երկրորդ Գորինթացիներուն նամակի մեջ 6-րդ գլուխ 2-րդ համարի մեջ նայեք ինչ կսե Պողոս Առաքյալ։ Ահա հիմա է այդ հարմար ժամանակը, հիմա է բերկության օրը։ Հիմա է սիրելինը, եթե դակավին ձեր մեջ մարդիկ կան, որոնք չեն աբաշխարած, հիմա է աբաշխարության ժամանակը, հիմա է Աստուծո դառնալու ժամանակը։ Գոյդե չեն գիտեր վերջը ինչ կլա։ Եվ նայցեք ինչ կսե շարդակությունը, անոնք կացին։ Եվ դեսան թե ուր կմնա։ Կացին, Հիսուս հրավիրեց իրենց, իրենք էլ կացին։ Եվ այդ օրը անոր մոտ մնացին։ Ահ, որքան երանելի։ Ամբողջ օրը Հիսուսին հետ մնացին սիրելներ։ Երևակայցեք դուք որ ցեր սիրած մարդուն հետ դեղը գերտակ, գսեք որ ինչ լավ եղավ, ամբողջ օրը միասին ածուցին։ Բա մեր Տիրոջ հետ։ Այս երկու աշակերտները Հիսուս կանչեց, գիտեք, երբ որ դուք մարդ կանչես կամ գիտեմ ես սիրելներ, ասակ բաներ շատ տեսած են ծավիսիր, երբ որ մեծամորներ կգանչեն կամ ստիպած կգանչեն մարդոց, վերջը ես հիշեմ, երբ որ մեծամորները գսեն, որ դա իր գսեն, նախքան մարդը մտնելը, այսինչ մարդիկը կովս պիտի կան, ճիշտ այս ժամուն ներս մտիրս են, որ ուրիշներ եկած են կամ սպաղած են, որ մեզ իրենք դուրս ելեն, չեմ ուզեր շատ ժամանակ անցնել։ Մարդիկ այդպես են սիրելներ, բայց Հիսուս այդպես չէ։ Հիսուս կանչեց, հյուրընկալեց եւ ամբողջ օրը իրեն հետ անցուցին։ Ինչ երանություն է Հիսուսի հետ անցնելը։ Եվ այստեղ շատ հետաքրքրական բան մնա։ Լսեք, ես որովհետեւ ես օրը հետ շուրջ ժամը 4 էր։ 4, ժամը 4 էր։ Հիմա մեկը մի դարձրեց ես մեր։ Ինչ կա ունի 4, հիշած է 4-ը։ 4 դոլար, 3 դոլար, 3 դոլար, 2 դոլար։ Ինչու՞ համար հիշած է։ Ցես իսեմ 2 բանի համար։ Նախ ամեն բանի առաջ ցույց կդնի, որ այս ցկրողը ինքը վկան է, որ ինքը ապրած է այդ բանը, ինքը մեկն է անոնցմեն։ Եվ ինչ որ գրած է դեպապա, այն ինչ որ Հովանես Մկրտիչ առաջին օր, երկրորդ օր, երրորդ օր խոսեր, ինքը ներկայ է այս ցկրողը։ Եվ ո՞վ է այս ցկրողը։ Հովանես Ավետարանիչ։ Անոնաման ինքը մնալու կերպով գիշեր, որ այն շամուն է։
Ասեմ, որ հրեական կյանքի մեծներ օրը գսկսեր ոչ թե 2:15-ին, գսկսեր արդվա 6-ին։ Եվ ամեն մեկ ժամը գոչվե, մեկ ժամ, երկու ժամ, այլ խոսքով, ծերեգը արդվա 6-ին, եսօրը վերջ 6-ին, գիշերը 2:6-ին, մինչև արդվա 6-ին։ Ուրեմն հաշվենք, 10-րդ ժամը եսօրը վերջ 4-ն է, բառացի 10-րդ ժամ, 7-ը, 8-ը, 9-ը, 10-ը, 11-ը, 12, 11, 2, 3, 4, եսօրը վերջ շամը 4-ն է։ Հայց ինչու գիշ է, ասեմ ձեզ։ Եթե դուք մեծ մեկում է հետ տեսնվիք, այդ օրը և շամը գմորնակ, հացարցայք, Հովանես ավիտարանիչի սրդին մեջ արձանագրվեցավ, որ շամը 4-ին, Հիսուսի հետ հանդիպեցավ։ Եվ ուզեց, որ սիրելը իր ավետարանի մեջ գրե անիկա, որտեղ ամեն օր ժամը 4-ը լար Հովանես ավետարանիչ կմտածեր, ես այն ժամուն Հիսուսին հետ էի։ Ինչպես որ ամենքս իրար այդ խոսած ավետը ինչ կսեն, երեք այս ժամուն, այսինչ դեղն էի։ Անցյալ շաբաթ այս ժամուն, այս օրը, այսինչ դեղն էի։ Հիմա Հովանես ավետարանիչ ուզե մեզի ուրախությամբ ասել, որ ժամը 4-ին մենք Հիսուսին հետ էի։ Եվ օրը հետաքրքրական է, երբ է օրը։ Օրը շաբաթ է։ Ուրգե գիտեմ, որովհետև սիրելը վաղը, որ մի դերլա, որ մենք կար շաբաթին սերտենք, վաղը Գալիլեա մի դերտա Հիսուս, և գսեմ, որ Գալիլեա հասնելուն երրորդ օրը Գանայի մեջ հարսանիքի մասնակցեցավ։ Օքեյ, երբ որ օրը մասնակցեցավ, հետևյալս է։ Հրեաներուն կողմ հարսանիքը դեղի ունենար չորեքշաբթի օրերը։ Չորեք շաբթի օրերը հրեաները հարսանիքն էին։ Ուրեմն 3 օր եդեմ երկա, չորեք շաբթի, 3 շաբթի, 2 շաբթի։ Երրորդ օրն է։ Վաղը, որ մի դիլա, գիրագին է, իսկ այս օրը, որ հիմա հանդիպած են, ինչ է շաբաթ։ Հիսուս նույնիսկ շաբաթ օրով հանգիստ չերած, աշակերտ տավակերը։ Եվ նայեցեք սիրելիներ, ժամը 4-ին վերջ, ինչ եղած կլար, գիրագնամուտք։ Մեր եկեղեցիներու մեջ ինչ առավոտություն կա, գիրակնամուտք։ Ամեն օր ժամը 4-ին մեր հայրերը ըստ երևույթին Հովանես ավետարանիչի օրինակով ժամը 4-ին ժամերգություն դրացել հիշելու համար այս պահը։ Եվ ամբողջ երեկոն գիշերը այս առաքյալները, աշակերտները Հիսուսի հետ անցուցին։ Սիրելիներ, որ կային կարևոր է հետևաբար Հիսուսի հետ անցնել ամբողջ ժամանակը։ 40-րդ համար անցնիմ, Անդրեասը, Սիմոն Պետրոսի եղբայրը, մեկն էր այն երկու աշակերտներեն, որոնք Հովանեսի վկայությունը լսեցին և Հիսուսի հետևեցան։ Անդրեասը սիրելիներ, նայեցեք, որ կան խոնարհ է, որ կկոչվի Պետրոսի եղբայրը։ Պետրոսը մեծ եղբայրն էր և ժողովրդին ավելի ծանոթ էր, անորոշ Անդրեաս խոնարհաբար ինքը Հովանես Մկրտիչի աշակերտն էր, Հիսուսի առաջին աշակերտը գտարնա, առաջին աշակերտը, ինքը և մյուսը։ Հայց նայցեք այստեղ երկրորդին անունը չի հիշվի, բարձրապես կսվի Անդրեաս, Սիմոն Պետրոսի եղբայրը, մեկն էր այս երկու աշակերտները, որոնք Հովանեսի վկայությունը լսեցին և Հիսուսի հետ եկան։ Ո՞վ է երկրորդը։ Երկրորդը ասի Հովանեսն է։ Ինչու իր անունը չի հիշվի, սիրելի քույրեր եղբայրներ, իր քրած ավետարանին մեջ այս խոնար աշակերտը երբեք իր անունը չի հիշել։ Երբեք իր անունը չի հիշել։ Այսօր հոգևոր ղեկավարներ գրիվ գնեն, որ որու անունը ավելի մեծ գիրենով պիտի տրվի, եկեղեցներու վրա, գարույցներու վրա, գինկերու վրա, ամեն դեր։ Հովանես ավետարանիչ իր քրած գիրքի մեջ երբեք իր անունը չի հիշել, ոչ իսկ մեկ անգամ, միայն մեկ երկու դեր գիտեք ինչ հիշել, Հիսուսի սիրելի աշակերտը։ Այդքան խոնար են սիրելիներ, սիրելի քույրեր եղբայրներ, որքան կարևոր է, որ մենք իրենց խոնարհությունը որդեգրենք մեր կյանքի մեջը և խոնար ձևով ապրենք, խոնար ձևով։ Չուզենք պայմանորեն բարձր դիրքեր, բարձր անել, այդ խոնարհության մեջ ապրենք, գաղոթեմ և ամբողջ սրտովս գմաղթեմ, որ Տեր Հիսուս բոլորիս անունները կյանքի գիրքի մեջ արձանագրել։
Սավի սիրտ եւ որ եկեղեցիները գերտաս եւ ամեն դեր գտեսնես, եկեղեցիներու պատերուն վրա, աթորներուն վրա, նստարաններուն վրա, աղբամաներուն վրա, ուր որ գտեսնես անուն։ Ամահ պիտի դառնանք այստեղը։ Երանի մարդիկ հետաղոտը նա որ իրենց անունները կյանքի կիրքի մեջ կրկնեն եւ ոչ թե կարեւուն վրա կրկնեն։ Ածնիմ հաջորդ համարը այո, ածնիմ հաջորդ համարը 41-րդ համար։ Գսե Անիգա, այսինքն Անդրիասը, ամիջամես իր եղբայրը Սիմոնը կդա եւ Սավանոն։ Մեսիան կդա։ Հալելույա։ Մեսիան կդա։ Եվ նայեցեք սիրելիներ, ամիջամես, այսինքն երբ որ մենք որ ամբողջ Հիսուսին հետ ամսուց Եվ տեսավ որ Հիսուսը ինքն է Մեսիան, ճշմարիտ Մեսիան, Հովանես Մկրտիչը չէ։ Իրեն կգարցեին սկիզբ Հովանես Մկրտիչն է, իրեն աշակերտներն էին, բայց հիմա իրենց ուսուցիչը վկայեց որ Հիսուսը ինքն է Մեսիան, եւ Հիսուսի հետ մեկ գիշեր անցուցին Անդրիասը ուրախությամբ սիրելիներ, ամիջապես, նայեցեք բառը, ամիջապես իր եղբայրը Սիմոնը կտավ։ Կտավ գնշանակե փնտրեց ու կտավ ուրը։ Ընդառաջ ուր գնար Սիմոնը։ Սկնորսություն։ Սկնորսը։ Սոկնած կնա ուրախությամ նավագի նավակ ցածկեցավ։ Ամեն դերն նայեցավ։ Եվ երբ որ եղբայրը գտավ Սիմոն, Սիմոն, ուրախ ուրուն իմ քեզի։ Սիմոնը, խերը, ի՞նչ կա։ Մեսիան կտանք։ Հալելույա։ Եվ նայեցեք խոնարհությունը Անդրիասինա։ Ի՞նչ։ Չսեր Մեսիան կտա։ Մեսիան կտա։ Ինչու՞։ Որտեղ եւ որ մենք կործ կգտնանք սիրելիներ։ Եվ մենք հարցնեմ որ մեզի ով ըրա, եթե խումբով ըրա ձե, ես եմ։ Ես եմ։ Անշուշտ ես եմ։ Գրնալա որ դու փակը չես ըրած։ Բայց քանի որ ուրիշ մտավը չկա հիմա օդերը, դու ինքսեն կգմեցնի, ես եմ։ Նայեցեք Անդրիասի խոնարհությունը, չէ՞ սեր կդա։ Մեսիան կդա, ոչ կդանք։ Կդանք։ Հավատական յանքը քրիստոնյային համար որքան կարևոր է։ Ո՞նե մանիա խոնարհությունը սորվեցնես դեր։ Եվ շատ կարևոր բան, Մեսիա, ի՞նչ նշանակի Մեսիա։ Մեսիա սիրելներ եբրայերեն բառը Մեսիա, որ կնշանակի օձիա։ Ին ժամանակ թագավորները, մարգարիները, քահանաները գործվեին։ Հիմա Հիսուսի համար եւ որ գսվի Մեսիա, ուրեմն Հիսուս ինքը թե քահանայապետն է, թե թագավորն է, թե մարգարին է։ Եվ ահավասիկ ինքը օձյան է։ Եվ Մեսիա բարին հունարեն բարը Քրիստոս է։ Այսինքն, որ կնշանակի օձյան, նույն իմաստ է Մեսիա կամ Քրիստոս, նույն իմաստ ունի, որ կնշանակի օձյան։ Հիսուս օձյան թագավորն է։ Աստուծո հոգին իմ վրա է, ան օձեցիս եւ ուղարկեց ավիտարանելու համար փորոքին։ Ինքն է օձյալը սիրելներ։ Ուրեմն հիշեցեք, քանի որ Քրիստոս կնշանակի օձյալ, մենք քրիստոնյաներս իր անունով ուրեմն ի՞նչ ենք մենք։ Օձյալներ։ Մենք օձյալներ ենք։ Քրիստոսի կպատկանեն։ Սուրբ ոգիով օծված ենք։ Եվ այդ օծության դերը պետք է լինի ամենքս սիրելի հազարներ։ Եվ նայեցեք որքան ուրախություն։ Անդրիաս երբ Հիսուսը կդա, լուրջ մնաց։ Այլ ամիջապես իր ընտանիքին տարածեց։ Հետաքրքրական է, Հովանու ավետարանի մեջ Անդրիասին անունը 3 անգամ գիշվի միայն։ Եվ 3 անգամ ներում գիտեք ինչ ճրաց է։ Հիսուսին կով մարդ ծրաց է։ 3 անգամ։ 3 անգամ մարդ ծրաց է։ Այլ խոսքով Հովանը Անդրիասին կարոզությունը չեն լսել, բայց միայն ամեն անգամ գսել, եկեք տեսեք։ Մեսիան կդա։ Ուրեմն Անդրիասը հավատքով ապրեցավ եւ Հիսուսը կարոզեց առանց վախի, առանց դրել։ Սիրելի ծնողներ, սիրելի քույրեր եւ հայրեր, մենք մեր հոգեվոր եղբայրներուն կամ մարմնավոր եղբայրներուն եւ քույրերուն փրկության պատճառ պետք է լինի Մեսիան ծառոթացնել։ Ոչ թե հավատքի պետք է հերացնենք մեր եղբայրներն ու քույրերը, այլ հավատքի մեջ դնենք։ Ոչ թե քայտակության պատճառը լա, այլ զորության պատճառը լա։ Եվ Հիսուսի մոտ եցնենք։ Եվ որքան ավելի կարևոր է։ Հիմա
վերջին համարը 42-րդ համար։ Նայեցեք ինչ կսեր։ Ուրեմն ոչ միայն սաբոր Սիմոն ախբարին, ախբարին Մեսիան կդա, միայն ադիկա չսավ, հաջորդ համարը նայեցեք ինչպես կսկսի, հետո դարավ զինք։ Մեզ մեր յուրաքանչյուրին բարդքն է, Անդրեասի նման մեր զավակները, մեր եղբայրները, մեր քույրերը, մեր շրջանակի մարդիկը Հիսուսի տանին։ Դուք ձեզի հարցուցեք, ամեն մեկս մենք հարցնենք մենք մեզի, վերջին անգամ երբ ես մարդիկ Հիսուսին տանած եմ։ Երբ մեկում փռնած եմ, կաչալերած եմ, որ Աստուծո դունը կա, Սուրբ Պատրաստի մասնակցի, Սուրբ Կրոջ Սերդողության մասնակցի, երբ մեռած եմ, մեգական Անդրեասներ պետք է լինենք։ Ավասիկ, հետո դարավ զինք, ինք դարավ զինք Հիսուսի մոտ, գնալով Պետրոսը ասել, որ եղբայր, հոգիցին եմ, ցուկ մի որսալ, եւ գնալով Անդրեասին ասա, եղբայր, հիմա ցուկ որսալու ժամանակը չէ, հիմա Հիսուսին ելնելու ժամանակն է, որքան ծավալի է սիրելին է, որ մարդիկ ամեն անգամ բաժանակություն ունին, որ Աստուծո դունը չկա, ամեն անգամ, այսօր մեր դունը այս պիտի գա, այսօր այստեղը պիտի երթանք, այսօր այդ պիտի լինի սիրելներ, եթե դունը մարդ պիտի գա, մի հեռացայները սերու համար, որ մի կա, թող կա, վարը դուրին դիմացը սպասի, օդոտ աշխացված, ասե ելի ներս, քեզ դեմը պիտի դանեմ, Աստուծո դունը տա, Սուրբ Կրոջ Սերդողության դա, Սուրբ Պատրաստի դա, այլ խոսքով Քրիստոսի դա, որովհետև գրնալա, որ այդ օրանի կա պետք ունի։ Եվ նայեցեք ինչ պատահեցավ, Հիսուս նայեցավ անոր, ախ, ոչ թե գսե դիտեց, ոչ թե գսե տեսավ, այլ նայեցավ, եվ գիտեք ինչ կնշանակե նայել, նայել կնշանակե սրդին խորքը կննել, ողն ու ձուձը կննել։ Հիսուս ոչ թե Պետրոսին ասանք, ոտքեն գլուխ չապեց մեկապերսներով համար, որ ինչ տեսակ մարդ է, ինչպես որ հաճախ դուք գնեք եկեղեցիներու մեջը, կամ մարդոց, կամ հանկարծ է, որ ներս մտնե մեկը, կամ հանկարծ է, որ լիլիան շատ կալի այստեղ են, ամեն մարդ մեկատին է վերը վարգը չապե, ինչ հակաց է, ինչ հակաց, այս խոշին անցկարան կամին առակաց է, կամ չէ հակաց, չէ, Պետրոսի Հիսուս նայեցավ սրդի խորը, որ ինչ կա, ինչ տեսակ մարդ է, եմ նայցեք իմա, հա, հիշեցեք սիրելներ, հակամուրած կիրկի մեջը, եվ որ աստված Սամուել մարգարեին ասավ, ես մարդոց պես չեմ նայել, որովհետև մարդիկ երևույթին գնային, բայց ես ինչին գնային, սրդին գնային։ Սիրելի քույրեր, եղբայրներ, կխնդրեմ, այս խոսքը մեզի վաղ պետք է դա, մենք գնանք մարդոց դիմաց, հրեշտակի պես երևույթ, բայց աստված մեր սիրտերը կգնի։ Ժողովրդական արածը շատ թեղեցիկ երբով գսե, թուրսեն քահանա, ներսեն սատանա, Աստված սատանան կտեսնի հանկարծ, սիրելներ, եթե մեր մեջ բահմտած այդ սատանանը։ Բայց երբ որ Պետրոսի տեսավ Հիսուս, նայեցեք ինչ ասավ, անունով կանչեցին է, անունով Բաբային անունով կանչեց, նայեցեք ինչ ասավ, դու Սիմոնն ես, Օվնանի որդին։ Մեկը չեր ասաց Հիսուսի օվերին, Հիսուս ամենակարող Աստված է, Հիսուս մեր անունն ալ գիտե, մեր Բաբային անունն ալ գիտե, ամենուն անունն ալ գիտե, մեկը չկա բախուս սիրելներ, Հիսուս անունով կգանչեր է, դու Սիմոնն ես, Օվնանի որդին։ Եվ Սիմոն գիտեք ինչ կնշանակե, Սիմոն կնշանակե հնազանդ, իսկ Հովնան կնշանակե աղավնի, Սիմոն Հովնանի կնշանակե հնազանդ աղավնի։ Պետրոս Արաքյան հնազանդ աղավնի պես եկավ, բայց Հիսուս ինչ միտներ, շայր միտներ իմա, դգար Պետրոսին, ագրակոր դուրսեն ինքը, սան խորոզ է, բարդացով է, կամ խոսող է, հիմա Հիսուս իրեն շայրի միտի վերաց է, ճիշտ նմանի հապկիտը սիրելներ, որ դուրսեն դգար է,
եթե չի խաշված, խաշել այդ վերջին չկլա, կգարանա, հիմա Հիսուս Պետրոսին պիտի խաշե, հիմա Հիսուս պիտի զորացնե իրեն, եւ նայեք ինչ մի դսեր, դու Սիմոն ես հովնանի որդին, բայց դու Կեփաս պիտի գոչվես, Կեփաս արամերեն բարես իրեն, չմոռնակ որ Հիսուսի ժամանակներուն ինչ լեզուն խոսեին, արամերեն, եբրայերենի պարպարեն, ուրեմն Կեփաս եբրայերեն արամերեն բարը, որ կնշանակե ժայ, ունարեն, ունարեն ամահունչ բարը Պետրոս է, Պետրոս, որ կնշանակե նույն ձևով ժայ, հիմա մենքս մի լսենք, Հիսուս ինչու համար Պետրոսի անունը փոխեց, Եվ անալ ժայր տնավ, Պետրոսը ժայր է, Պետրոսը սիրելիներ, երեկ անգամ ուրացավ դերը, հացատրեմ ձեզի, նախ ամեն բանի առաջ գիտեք, որ հինգ դակարաները սկսյալ, աստված երբ որ անուն կպոխե մարդումը, կնշանակե մարդուն նգարակիրը կպոխե, որովհետև անունը կնշանակե մարդուն նգարակիրը էությունը, Եվ սիրելիներ առաջվա ժամանակ անունները այսօրվա մեջ չէին ըլա, այսօր զույգերը ռոմանտիկ մուվի գտիդեն, Մարիա Մերսեդես չեմ գիտեն ինչ եւ այլը, կսիրահարվին այդ մեքսիկական անուներուն եւ հանկարծ կտնեն իրենց զավակներուն անունը, չեն գիտեն ինչ, անցյալին սիրելիներ, ամեն մեկուն անունը հատուկ կերպով կտրվեր, եթե ուրախության որդի էր կտրվեր ուրախություն, Իսահակ, Եթե դրդության որդի էր կտրվեր դրդություն, եթե մասոն էր կտրվեր Եսավ, եթե խապիպայ էր կամ գրուկ բնդող էր կտրվեր Հակոբ եւ այլն, ամեն մեկ իմաստ ուներ, իմաստ սիրելիներ այստեղ գսե դուն Կեփաս պիտի գոչվես, այսինքն ժայ, ասեմ սիրելի երեխաներ, ճիշտ է որ Պետրոսը մինչև Աստուծո հոգին իր վրա չունենալը ուրիշ անձ էր, բայց Պենտեկոստեի օրը Երբ Հիսուս Աստուծո հոգին հրեղեն լեզվով իջավ Պետրոսի եւ մյուս առաքյալներու վրա, Պետրոսը դարձավ եկեղեցու սույն ժայռ, եւ ինքն էր, որ առաջին քառոսը խոսեցավ Պենտեկոստեի օրը, անվախորեն, եւ քանի հազար հոգի մարդ դարձավ, 3000 մարդ քրիստոնյա դարձավ, Պետրոսը դարձավ սույն եկեղեցու, ուրեմն սիրելիներ, միայն Հիսուս կարողա մեր մեջը դեսնել, ինչ գրնանք ըլա, բայց ոչ մարդիկ, գրնալ մարդիկ ձեզ զաղրեն, մարդիկ չհավատան ձեր կարողություններուն սիրելին, բայց Հիսուսի եւ որ մոտենանք, Հիսուս սիրելիներ ձեր մեջի իսկականը դուրս կբերե, ձեզի հետեւյալը պատմեմ, օրմը Միքելանջելոն, նստած է, չէ Միքելանջելոն, Միքելանջելո, Միքելանջելոն սիրելին Միքելանջը շատ մեծ արվեստագետ կանտակագործ էր, օրմը ինքը հսկա ժայռի մտիմաց իր ուրեմն մուրճը եւ թուրը ցերկը գկանտագեր ժայռը, գդաշեր ժայռը, հանկարծ մարդը գմոդենա իրեն եւ գսե, Միքելանջ, ինչ գնես, գսե որ Միքելանջը գսե, ժայռի մեջ փանդարգված հրեշտակը դարձակեմ, ժայռի մեջ փանդարգված հրեշտակը դարձակեմ, ասել գուզեն ինչ, որ ինչ պիտի կանտակե, հրեշտակ, այդ գոբիտ, այդ հսկա զանգվածեն ինչ մեջներ պիտի կա, հրեշտակ, նույնպես սիրելիներ, աստված մեր մեջի այդ գոբիտ վիճակեն, մեր մեջեն քրիստոնյա հերոսներ կծնի, քրիստոնյա հերոսներ կբերե, փառք իր Սուրբ Անվան սիրելիներ, երբ մենք մեզ իր ձեռք կհանցնենք, կարևոր չէ որ ինչ տեսակ մարդիկ եղած են, կարևոր չէ որ դգար եղած են, դերը մեր մեջ են նոր անց կնե, դերը մեր անունները փոխելով մեզ սիրելիներ նորովի նոր նկարակրի դեր կդարձնե, անոր համար է որ մինչև այսօր գրոնավորներուն անունները կփոխվին, ըսելու համար որ այլևս դու տիրոջ կպատկանին, նոր մարդ եք Քրիստոսով ողորմված, թող Հիսուս Քրիստոս զորացնե մեզ սիրելիներ եւ մեզ իր փառքին համար գործածե, իսկ մենք կարողանանք ուրիշներան դիրոջ մոտեցնել Անդրիասի պես, որպեսի դերը անոնց մեջ են նոր մարդը դուրս բերե, ամեն։ Ամեն։ Կոնարինք սիրելներ, շատ կարճ աղոտք մնենք, սակայն խնդրեմ, որ ձեր աղոտներում մեջ հիշեք, հոգևոր քույրեր, եղբայրներ աղոտ խնդրած են,
վիրա հադության համար սիրելներ, ուղեղի ուրեց ունի հոգևոր գույրմը, կխնդրեմ, որ անպայման աղոթեք, որ այդ ծակունգը, այդ աղջնակը բժշկությունը ստանա, գործողություն միլլա, և նաև սիրելներ դարձյալ մայրմը իր զավի աղջգա առողջության համար և հոգեգան հանգստության համար աղոտ կխնդրե, որ բոլոր ծավերեն ազատվի և դեր Իսուս Քրիստոսի խաղաղությունը իրենց ընտանիքներում է չլա։ Նաև ինտերնետեն սիրելներ այսօր քանի հոգիներ աղոտ խնդրած էին, իրենց ընտանեկան կյանքի դժվարութենեն դուրս գալու և նեղությանց մեջ համբերություն ունենալու համար, թող Աստված բոլորիդ աղոտները լսե, նաև սիրելներ ուզեմ ամբողջ սրտով, ես իմ հոգևոր եղբորս առողջության, մարդական և հոգի առողջության համար բժշկություն խնդրել հովի գաղբարին։ Աստված բոլորը ծորացնե և բոլորը տալ իր սուրբ արյունովը ծածկե, որ արիմ սիրելներ աղոտքի։ Անհոր եւորդբո եւորդբույմ սրտո, ամեն։ Հավիդյանս հավիդենից մեր թագավորն ես ու Քրիստոս մեր Աստվածը, և հորը և սուրբ հոգին հետ քեզի կվայելեն մարգը, իշխանությունն ու պատիվը, այժմ և միշտ, և հավիդյանս հավիդենից, ամեն։ Thank you.
Հար, Աբիդյանը, Սարդերից ամեն, որ նյակ երերուքի շնորացն զրբով գույն, երդայք հավաղություն և դեր Իսուս Քրիստոս երիցի են ձեզ ընդ ամենեսյարը, ամեն, ամբորձան ձեր դուներ աստիսկը։